Սաղդի նկատմամբ խոշտանգում էր։ Հիմա եկեք նժարի վրա դնենք ձեր կներեք սիկտիվ չի աշխատանքային օրենս գրքի մի հատ կետ, և մյուս նժարի վրա դնենք անձի խախտված իրավունքը առյուտ։ Ոնց կարելի է մարդուն օգտագործել ու տենց շպրտել։ Խելքները գլուխները հավաքեք, առաջինը վաղը այդ բումերանգի օրենքով գալի է ձեզի կը։ Ինչ կինոյի լավ տղա եք, ինչ եք։ Գայան են ինձ համար դա լրագրության հետ կապված անհատականությունը, որտեղ անձամբ եմ տեսել կոնկրետ գործեր, որոնք բանը իրավապահ մարմիններ իրենց բոլոր լծակները գործիքակազմով կամ չեն բաժարում կամ գցում են իրենց արխիվներում դարակները, մեկ է հոպ Գայանեի հոտ վաստնագնում, գալիս են քո տունը փակում են, դու հիմա ինչ բանը մենակ նրա համը, որ կարող է կռիվ ձեզ կրթուկ լինի կամ չգիտեմ կրակոս լինի, ես ձայն չանեմ։ Անհրաժեշտը պարտադրել իշխանությանը օրենքով սահմանված կարգով չարգելված եղանակով անելու կոնկրետ գործողություններ իշխա պետության, պետական քաղաքականության և ազգային ծրագրերի։ Ական անպատիժ արտոնյալ անձիկ էսօր։ Անձիկ, ովքեր ըստ օդում կախված դուրերի կախված են իշխանության բուրգում։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Lev Group փաստաբանական գրասենյակի հիմնադիր ղեկավար, մի շարք քաղաքացիական և քրեական գործերով հայտնի փաստաբան, 4 իշխանության գործերով մշտապես ուշադրության կենտրոնում պահող փաստաբան Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ինքս եմ շնորհակալ, Նանյան։ Պարոն Բաղդասարյան, մինչ իրավական հարցերին առաջադառնալը կուզենամ նախ առաջադառնանք մարդկային հա բարոյական մի հարցի շուրջ, մի հարցի օրեր առաջ կյանքից հեռացավ վաստակավոր արտիստ Լուսինե Կիրակոսյանը, ում հետ ցավոք կենդանության օրոք նրա վաստակը, նրա անձը, հեղինակությունը ճիշտ չընկալվեց հասարակության կողմից, չգնահատվեց ճիշտ ասած, նրան հեռացրեցին վերջին շրջանում, նա շատ այսպես դժգոհ էր, տխուր հեռացավ ինձ թվում է կյանքից, որովհետև նրան հեռացրեցին իր սիրելի թատրոնից, մնաց գործազուրկ, հա, Լուսինե Կիրակոսյանի հետ տեղի ունեցած դրամայի, հա, վերաբերյալ առաջիններից մեկը դուք էիք, ով արձագանքեց, բարձրաձայնեց այդ խնդրի մասին, ավելին դուք նրան, այսպես ասած, նոր դաշտ տվեցիք ինքնա ճանաչման, նրան ընդունեցիք աշխատանքի, ցավոք վաստակավոր արտիստուհին այսօր մեզ հետ չէ, չնայած բժիշկների մեջ ջանքերի, նրա կյանքը փրկել չհաջողվեց։ Նա գնաց, սակայն ձեր բարի գործը մնաց։ Նախ եկեք արձանագրենք հարգելի Իլոնա, որ Լուսինեն որպես մտավորական, որպես դերասանուհի, արվեստագետ առաջինը չէր, որ այս երկրից, այսպես ասած, արևուտ խռոված գնաց, նեղացած գնաց։ Մենք մեծեր ենք ունեցել և նախկինում կարող եմ հիշել մի քանիսին, Խորեն Աբրամյան, Տիգրան Լևոնյան, Գոր Գասպարյան, Օհան Դուրյան, շարքը կարող եմ շարունակել Հայաստանում, նո միգուցե նաև աշխարհում, միգուցե մեր մոտ ավելի ընդգծված, ցավոք չկա այդ մշակույթը, որ մարդը բարձրագույն արժեք է, և ավելին մտավորականների հետ, առավել ևս տաղանդավոր մտավորականների հետ, հանճարեղ արվեստագետերի հետ, պետք է ուշադիր և զգույշ լինել։ Նաև ես լավ եմ հիշում, Օհան Դուրյանին հրավիրեցին, իսկ Օհան Դուրյանը դա համաշխարհային դեմք է, Օհան Դուրյանի պես այդպիսի դիրիժորներ մատերի վրա կարելի հաշվել, անց, ով առանց պարտիտուրայի կարողանում էր ղեկավարել մեծ արկեստրը, ասենք, հա, անց, որ ուներ բացառիկ լսողություն և 10-րդական գործիքի, երաժշտական գործիքի, այսպես ասած, առայութ ֆարշը նա կարողանում էր բռնել և արձագանքել, ինչևից է, անձնավորության հրավիրում են Հայաստան, այնուհետև իշխանությունը, այսպես ասած, փոխվում և վերջինիս ազատում են աշխատանքից, ընդ որում հրավիրում են, ասում են, որ դու ցմահ պետք է լինես աշխատանքի, հա, քեզ չեն քանելու, ցմահ պետք է ղեկավարես օրկեստրը, և որոշ ժամանակ անց հայտնվում է, այսպես ասած, մի իրավաբան, ես կասեմ իրավաբանիկ, ով օրենքներից բացի այլ բան երևի չէր գիտակցում, չգիտեմ էլ անկեղծով ա եղել, և քանի որ ցույցում են տալիս, որ պետք աշխատանքից հանեն, աշխատանքային օրենս գրքի ուժով, ասենք, չգիտեմ, նկատողություն, խիստ նկատողություն և աշխատանքից հանում են։ Գիտեք, իրավունքը պետք է բացառապես գերակապահել և յուրաքանչյուր անձի հետ
գործարքներ իրականացնելուց աշխատանքից հանել կլինի, աշխատանքից ընդունել կլինի, պետք է բավականին ուշադիր լինել։ Անձը վերջին հաշվում բարձրագույն արժեք է մարդը և անհատականություն է։ Նաև ես խոսում եմ և հիշեցի Ռոդեն աշխարհահռչակ քանդակագործը, Ռոդեն Ֆրանսիայի, ֆրանսիացի, նա համարվում է Ֆրանսիայի պարծանքը, և իր վերջի տարիներին կառավարության հետ պայմանագիր է կնքում, և Լյուդովիկոսների թագավորության պալատներից մեկը տալիս են օգտագործման տիրապետման ուժով Ռոդենին, պայմանով, որ իր քանդակները, որը դեռ չի հասցրել վաճառելու, պետք է թողի մահանալուց հետո պետությանը։ Ռոդենը համաձայնվում է, պայմանագիրը կնքում են, կար ժամանակ անց դատախազը, գլխավոր դատախազը այդ երկրի զեկուցում է նախագահին Ֆրանսիա և ասում է, պարոն նախագահ, Ռոդենը իր քանդակները վաճառում է, խնդրում եմ տեղեկացնում եմ, որ ցանկանում եմ քրեական գործ հարուցեմ։ Եվ ինչ է ասում նախագահան, ասում է, նա Ռոդենն է։ Գիտեք, Արերիուտ օրենքը խախտեց Ռոդենը, և Արերիուտ դատախազը ճիշտ էր, վերջինաշուկ պայմանագիր էր կնքվել, պայմանագիրը լոկալ իրավական ակտ է, իրավունք պարտականություն էր ստեղծում, տվել են տունը պայմանը, որ պարտավորվում է կանդակները չվաճառի, կանդակները վաճառելը ըստ էության օրենքը խախտել է, հա, բայց տեսեք, այստեղ երկրի նախագահի դիրքորոշումը, ասում են, Ռոդենն է, նա վերջի հաշվով հա օրենքը արդեն խախտել է, բայց եկեք այնպես անենք, եւ որպեսի ոչեմ խախտելով հանդերձ իրավունքը գերակա համարելով փորձենք չնեղացնենք այդ մարդուն։ Հասկանում եք, հանճարեղ մարդիկ իրենք ունեն նաև տարօրինակություններ։ Նա Կոանդուրյանի պահով, ասում են, կոպիտ է, փորձը կարա կանգնեցնի և վիրավորի, ասենք, ու ջութակարին կամ թավջութակարին, ասի, ինչ ես ֆարշ նվագում։ Վերջնաշուտ է Կոանդուրյանն է։ Եվ պետք էր կարողանալ հասկանալ, որ այդ հանճարեղ մարդիկ շատ չեն, եւ այդ հանճարեղ մարդիկ հենց մեր երկիրն են ներկայացնում եւ պատիվ են բերում։ Հիմա անդրադառնամ, ըստեղյան դուք հասկացաք Լուսինե Կիրակոսյանի ներաշխարը, նրա հա տարօրինակություններով, նրա առավելություններով եւ բարդություններով հանդերձ։ Նայեք, ես Լուսինեին չեմ էլ ճանաչել, ասենք չեմ շփվել մինչեւ այդ հետը, բայց երբ հրապարակայնացնում են, որ այն էլ նոր տարվա Շեմին, նոր տարվա դեմը, ծանոցում է ուղարկում քաղաքապետարանը և ասում է, քո այդ պայմանագիրը լուծում եմ, հունվարի, չգիտեմ, 5-6-ից դու պետքա չաշխատես, լավ, օրենքի տարով վերցրեցինք այդ իրավունք ուներ, բայց մի մոռացիր, նա Լուսինը նա, ազնվորությունը իր ամբողջ կյանքը տվել այդ թատրոնին վերջին հաշվով, իսկ ով ասես, որ վաստակը, որ դերասանուն, որը պետական պարգևով, այսենք, պատիվ կարաբերի, ասենք, ցանկացած թատրոնի կամ երկրի, եւ այդ դերասանուց ծանոցում ես ուղարկում, օրենքի կետ ես ֆիքսում։ Ինչ արեցի ես այդ ժամանակ, ես քաղաքապետին անձամբ գրություն եմ գրել եւ ասել եմ իմ ընկերության անունից իհարկե, իմ կողմից ղեկավար ընկերության, եւ ասել եմ հետեւյալը, ոչ մեկ էլ թող չի մանա ըստ էության, պատրաստ եմ վճարեմ ձեր հաշվի համարին Լուսինեներ եւ ժողովրդական արտիստ Գուժ Մանուկյանը, լավ հիշում եմ, ասի պատրաստական ընկերությունը վճարի այդ աշխատավարձը, միայն իրենց մի անեք, մեկը վաստակավոր արտիստ է, մեկը ժողովրդական, ու դեր մի տվեք, քիչ տվեք, չգիտեմ, բայց այդ մարդու կերպարը, որ մարդը ամագ ունի այդ թատրոնում, դից հանես շպրտել, ասենք, որ կանավա ճիշտ էլի, որպես իրավաբան եմ ես դա արձանագրում, ոչ թե որպես մարդ, ասենք բարոյական հարտակներ թողեմ, իրավունքի ուժով տոտալ խախտում արեց իրեն, դա անձի նկատմամբ խոշտանգում էր, հիմա եկեք նժարի վրա դնենք ձեր կներեք սիկտիվչի աշխատանքային օրենս գրքի մի հատ կետ, և միս նժարի վրա դնենք անձի խախտված իրավունքը արյուն, ոնց կարելի է մարդուն օգտագործել ու տենց շպրտել, և այստեղ Լուսինեի խնդիրը չի, հասկանում եք, այստեղ այդ սինխրոն ես տարիներ շարունակ գնում է։ Ես մի հատ փոքր դեպք պատմեմ, հանճարեղ մենք կոմպոզիտոր ունենք, ես նախ պատիվ եմ համարում ինձ, արձանագրում եմ, չիքան հանճարեղ մարդիկ այն 90-ական թվականների, աստծով ես ծանոթացել եմ դրանց մեծամասնության հետ, Խորեն Աբրամյան, Տիգրան Լևոնյան, Գուգուար Գասպարյան, և գիշեք 90-ականների սկզբին մինչև հացը քարտային սարքելը, Իրանջան, դուք երիտասարդ եք, կարող չեք հիշում, 90-ական թվականներին երկիրը ուներ ալյուրի մեկ օրվա պաշար։ Եվ պատկերացեք, այդ դաժան օրերը, փառք Աստծո, մեր ժողովուրդը, ազգը համախմբված կարողացավ այդ փորձությունից դուրս գա։ Մենք այդ տարիներին, մինչև հացը քարտային սարքելը, հացի խանութները ստանում էին և շատ արագ սպառվում էր հացը, և իբր թե հայերն էլ մշակույթ կուլտուրա չունեն հերթականնելու, ով ոնց գիտեր կաղանում էր վերցներ։ Մի օր փոքր կենտրոնի հացի խանութներից մեկում կարծես թե հիմա
նա չկա կինոնայերի դիմասներ։ Անցնելուց տեսնեմ, ես է պետական գործի անկեղծ ասած, տեսնեմ հերթը, կիլոմետրով հերթա, եւ իրա շալակ թռած, եւ վերջում կանգնածա Ավետ Տերտերյանը կոմպոզիտոր։ Հասկան, ոչ մեկի պետք չի ասի, լավ, մայստրո, վարպետ, աշխարհ ես ներկայացրել, Հայաստան ես ներկայացրել, հա, ու փորձենք առանց հերթի կամ եւ այլն։ Մոտիկացա, ասեցի վարպետ, բանա, քանի հատ եք ցանկանում, բա ընդամենը մեկ հատ, մեկ հատ, ինչքան չեմ հիշում ես պային, կնոջ հետ էր ապրում, կիններ պրոֆեսոր տիկին Իրինան։ Եվ մոտիկացել եմ, այն ժամանակ խանութի վարիչներ էին կոչում, այսպես ասած, դեռ սովետականի շորշոպն էր, պետական խանութների էին ասպես։ Մոտիկացել եմ վարիչին, ասում լավ, դժվար է, բանա, ասենք, այնպես ամեն օր չի էլի, ասենք, որ ամեն անգամ չի, որ ասենք խանութից կարան օգտվեն հանճարեղ մարդիկ։ Լավ, տեսնում ես, բանա, հերթը չես կարում, պայս չես կարում, պայս տարիքով մարդը կարելի է, չէ, ասենք, որպես կոմպոզիտորի հաճախ, գիտեք, չէ, Ավետ Տերտերյանը դա միակ կոմպոզիտորն էր, որ սիմֆոնիայի մեջ մտցրեց կլարնե, զուռնան ներողություն, զուռնան։ Ինչևից էս պայտակ ուղակի հիշեցի, մենք այդ մշակույթը ցավոք չունենք, ցավ եմ ապրում դրանում ասելու, բայց մենք այդ մշակույթը չունենք։ Ինչևից է, և ընդամենը ցանկանում եմ հասկանանք հետևյալը, որ այո, կենցաղային հոգսերը մարդկանց ստիպում են շատ բաներ մոռանալ, ուրանալ, բայց կա աստվածաշունչ և աստվածաշնչյան իրավանորմ, որ պետք է պատվել մեծերին, պետք է սիրել ծնողներին, պետք է հասկանալ, որ շատ հաճախ հիմա որպես պրակտիկ իրավաբան եմ արձանագրում, օրեկան ռեժիմով գալիս են, մեկը կեսրից է բողոքում, մեկը ծնողից է բողոքում, դատի են տալիս, ինչ-որ բաներն ուզում, բայց այն մնային իրավանորմ աստվածաշնչյան, որը պարտադիր պայմանադիտում, եւ իմպերատիվ արձանագրում ասելով հետեւյալը, որ մեծերին պետք է պատվել, մեծին չպատվողը մեզ չի դառնա, եւ վերջնաշու շատ հաճախ այո, ծնողը, տարիքով ծնողը պետք է նաեւ լինի օրենքից դուրս, որովհետեւ բաներ կա, որ տարիքի հետ կապված ծնողը կարա չգիտակցի, չտեսնի, բայց նման դեպքում երեխան նա ունի պարտավորություն, որպեսի այսպես ասած ծնողը մեծը չոր աչքով գնա։ Ցավոք արձանագրենք, որ ճիշտ է, ճիշտ նկատեցիք, Լուսինեի համար բացվեց առանձին մի ծրագիր, որը մեծ ոգևորությամբ իրականացրեց, մոտ երկու ամիս աշխատեց Լև գրուպում, տիկին Լուսինեն, բայց ցավոք արձանագրենք, որ նաևս ինչպես մյուս մեր մեծերը առերևույթ կարելի արձանագրել, որ նեղացած գնաց այս երկրից։ Տեսնես այսքան։ Պարոն Բաղդասարյան, առաջադառնանք նաև իրավական, հա, գործընթացներին, չգիտեմ, սա իրավական թե առավել շատ մարդկային, հա, եւ բարոյական արժեքների մեջ նաև կարելի է դիտարկել հարցս, որը հնչեցնելու եմ։ Հարցս վերաբերվում է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի կողմից տեղի ունեցած, Ալեն Սիմոնյանի, հա, մասնակցությամբ տեղի ունեցած զազրելի միջադեպին, երբ ազգային ժողովի նախագահ ըստ էության Հայաստանի Հանրապետության երկրորդ դեմքը թքում է քաղաքացու երեսին և հետագայում մի քանի օր անց սահմանափակվում է ընդամենը ներողություն խնդրելով, այն էլ ոչ տվյալ քաղաքացուց, այլ առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Որքանով է իրավաչափ այս այն ամենը, ինչ տեղի ունեցավ, ինչին մենք ականատես եղանք նախորդ շաբաթվա ընթացքում։ Նայք, հարգելի Իրոնա, ես փորձեմ այսպես ներկայացնեմ, վերցնենք նժարը, իրավական, այսպես ասած, հա, նժարի վրա դնենք անձի արժանապատվությունը, տվյալ դեպքում Ալեն Սիմոնյանի արժանապատվությունը, նժարի մի կողմի վրա դնենք Ալեն Սիմոնյանը որպես պետական բարձր պաշտոնյան։ Ուրեմն այդ հարցի պատասխանը շատ լավ տվել է մարդիրանքի եվրոպական դատան իր նախադեպային որոշումներում, ասելով հետևյալը. Այն պահից սկսած, երբ անձը հրապարակային հարթակում է գտնվում, կարելի լինի դա քաղաքական գործի տեսքով, կարելի լինի բարդ պաշտոնյայի տեսքով, անձը պետք է գիտակցի, որ այդ հարթակում ինքը պետք է լինի բավականին զուսպ։ Ես մի այսպիսի նախադեպ պատմեմ ձեզ եվրոպական երկրներից մեկում, և երբ քաղաքացին, այն էլ ոչ թե բարձր պաշտոնյա, այլ սովորական պատգամավորի, անվանել էր հիմար, հիմար դա վիրավորական բառ է, բնականաբար, և տվյալ անձնավորությունը, ի տարբերություն
Ալեն Սիմոնյանը չէր թքել այդ քաղաքացու վրա, հայտարարություններ տվել իրավապահներին, եւ այդ երկրում այդ ժամանակ վիրավորանքը քրեոն հետապնդել արարքի եղել եւ անձին մեղադրանք էին առաջադրել եւ համապատասխան մեղադրական դատական ակտեր հրապարակել։ Եվ դրանից հետո անձը ներպետական ատյաններում բողոքարկում է, թողնում են ուժի մեջ, որ այո, քրեոն հետապնդել արարք է կատարել, եւ անձը դիմում մարտիրյանքի եվրոպական դատարան։ Եվ մի հետ է իր նախադեպը կայացնում, ասում է, ինչի նա ասեց հիմար, հենց այնպես չասեց հիմար, նա ասեց հիմար, նաև պատճառ հետևանքային կապը միատ նայեք, որովհետև ընդունվել էր մի օրինագիծ, որի տակ նաև կողմ էր քվեարկել այդ պատգամավորը, և որոշ ժամանակ անց պարզվել էր, որ այդ, այսպես ասած, իրավական, այդ իրավանորմը որոշակի ըստ քաղաքացու տրամաբանության որոշակի վնասներ էր բերել կամ կարող էր բերել, ասենք, երկրին։ Հասկանում եք, հիմա, տվյալ դեպքում վերցնում ենք որպես Ալեն Սիմոնյան անձը քաղաքացի, որը ևս բարձրագույն արժեք է, և տեսնում ենք, որ այո, ըստ էության ցնցեց իրեն քաղաքացին, անվանելով Դավաճյան, այո։ Նման դեպքում որպես ԱԺ նախագահ վերջինիս արարքը մեղմ ասած ամբարոյ է, և շատ վատ նախադեպ կարա լինի մնացած անձանց նկատմամբ, այսինքն ստացվում է հետևյալը, եթե ԱԺ նախագահն է իրան թույլ տալ այդպիսի բան անելու, հետագայում մարդիկ անձին կարող են իրար հետ վիճել, և մեկի գործողությունը մեկի դուրը չգա, և ինչ, թքի վրեն միշտ թքելու փոխարեն դանակը միգուցե վերցնի ականջը կտրի, իսկ ով ասում, որ թքելը ավելի մեղմ արարք է, քան թե անձի ականջը կտրելը, խոսք եմ ասում ես։ Նման դեպքում ես կարծում եմ պետական լիազոր մարմինները ունեին պարտավորություն, և եթե չեն արել, հիմա ունեն պարտավորություն, պոզիտիվ պարտավորություն, որպեսզի հարուցեն քրեական գործ, տալու դրա իրավաքրեական գնահատականը, ինչպես Ալեն Սիմոնյանի, այնպես էլ այն քաղաքացու գործողությունները կատարել։ Եվ կներեք, ես գուցե սուբյեկտիվ այստեղ նաև հանրային վայրում, հանրային հարթակում, ես այստեղ խուլիգանության տարերել եմ տեսնում, և կապ չունի դա ով ԱԺ նախագահնա, թե մյուս կողմի, ասենք, վերջինիս վիրավորած անձն։ Այսինքն, գիտեք, այո, առիևույթ կարող են հասկանալ, որ անձը ցնցվեց, վերջինաշով ասում եմ մի բան, և իրան հարգող մարդը վերջինաշով, այո, կարա որոշակի դիսկոմֆորտային վիճակի մեջ գտնվի, բայց դա դեռ չի նշանակում, որ լինելով հանրապետության, չգիտեմ, երկրորդ դեմքն է, ոնց որ սահմանադրությամբ դու թույլ ես տալի հրապարակային թքել անձի վրա, ավելին ասեմ, այստեղ պետք է իրավական գնահատական տվի նաև իր այդ ախրանակոչվածի գործառույթները, որովհետև կանոնադրությունով նրանք այլ գործառույթներ ունեն անվտանգությունը պահելու համար, և եթե մամուլը ճիշտ է գրել, որ եկել են ձեռքները պահել են և ասել են «Շեֆ ջան, արի ովշեմ թքի», դա գիտեք բավականի զազրելի բան է, և կապ չունի, թե ում է դա վերաբերում, ի հարգանք մեր ինստիտուտների, ի հարգանք նաև ինչ ու չէ այդ պաշտոնյաների, չգիտեմ իրանց նազիր վեզիրների, որպես մարդու ընդամենը, բանա, ես կարծում եմ, որ դրա իրավական քաղաքական գնահատականը պետք է տվել։ Է, ինչով եք դուք տարբերվում նախորդներից, երբ ասենք Արագա սրճարանում ծեծելով մարդ էին սպանում, ինչով եք տարբերվում, հակառակը ավելի ցած հրապարակային, ոչ չեմ ուզում շատ խորանամ, այլ մակտիրներ կօգտագործեմ, դա կարծում եմ այստեղ լիազոր մարմինները լուրջ խնդիր ունեն տալու իրավական գնահատակ։ Պարոն Բաղդասարյան, կուզենամ նաև որպես իրավաբան ձեր տեսակետը հայտնեք, նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչու ոչ, այն ամենին, ինչին մենք ականատես ենք լինում ազգային ժողովում վերջին շրջանում, տեսեք, պատգամավորների միջև վիճաբանությունը ավարտվում է ծեծ կրտուկով, մեկը մյուսին ապտակում է, քնչականն է մտնում ազգային ժողով, հա, արդյոք ազգային ժողովը, որը կոչված է ըստ էության օրենսդրությամբ, հա, երկրի վիճակը զարգացնել, բարելավել, արդյոք այսօր ազգային ժողովը, մեր օրի ազգային ժողովը իր գործառույթները իրականացնում է այնպես, ինչպես որ սահմանադրությամբ իրեն վերապահված է։ Նայեք, Ալգելի Իլոնա, միջազգային պրակտիկայից ելնելով, բազմիցս մենք ականատես ենք եղել և լինում, և կարծում լինելու ենք տարբեր երկրներում, այդ թվում եվրոպական, մեր հարևան երկրներում, ինչպես են
copii tăsăs cățuța care ar cățum hens ajan izde, nu ajan celet, irenț orenzi jovneri jamanac. Idec mianeșana carif ce da, până când au bătsă câne mandra dar nu, băt nai vreo manelu micias gănet porți practic, când thamene xort că tam mer ieres pochan nerin. Օրենսդիր մարմնի ներկայացուցիչները ուսի լավ օրինակներ վերցնեն նո հարևան երկրներից միջազգային փորձից, բայց այստեղ ես նաև այլ բան եմ տեսնում վերջերս, ագրեսիվ գործառույթների դինամիկա, որը անթույլատրելի է, որը կործանար կարելի է հենց առաջինը մեր պատգամավորների համար, այդ ագրեսիվությունը դիմացինին այդ ամբողջ չհանդուրժելու այդ մտնոլորտում ինչ-որ գործարան իրականացնելը, դա հավատացնում եմ առաջին իրանց ավենաս բերելու և թող հիշեն հետևյալ, իրանց անկացած գործողություն խոշորացի տակ այն մանրությունը և դրանից անկախ իրանից օրինակավերությունը, օրինակ ապացուցված է, երբ հերոստատեսության պայմանական ցույց են տալիս դաժանություններ, դաժանություններ են ցույց տալիս, հանրությունը անկախ իր կամքից գիտակցությունը փոխում է, ինքը ևս դառնում է դաժան, այսինքն եթե դու այսպես ասած ավրազեց ես, օրինակ ես հանրության համար, ընտրյալն ես այսպես ասած հանրությանը և ինքդ քեզ թույլ ես տալի նման դաժան ձևով գործողություններ իրականացնել, այդ ագրեսիան, այդ ատելության քարոզը վստահ եղիր, որ դա փոխանցվելու է նաև քեզ նայող հանրությանը, դա բավականին ցավալի փաստ եմ արձանագրում և ընդամենը պետք է ասեմ խելքները գլուխները հավաքեք, առաջինը վաղը այդ բումերանգի օրենքով գալի է ձեզի կպնի, ինչ կինոյի լավ տղայք, ինչ եք ժողովուրդը արևմուտք ընտրել է ձեզ ընտրելա, բայց այդ չի նշանակում, որ պայմանական մեծամասնություն ես, փոքրամասնությանը պետք է չնշես, բա ուր գնաց ձեր քաղաքական լիդերը, հետ էլ խոսքը, որ վերջ բռնությանը, վերջ ագրեսիան և մնացած բաներին, դա կարևոր է, գիտես միայն հզոր մարդիկ են ունակընդունակ ներողամիտ լինելու. Եվ եթե պայմանական դու ինքդ մեծամասնություն ես, այն փոքրամասնությունը կարա ինչ-որ բաներ չափազանցված անի, հա, բայց ինքդ պետք է լինես օրինակը, սա իմ կարծիքն է, իմ կարծիքես իմպերատիվ են դա տեսնում, որ կրողը պատասխանատուն մեծամասնություն դու ես, լավ եղավ պետք է ասեն ժողովուրդը լավ, նա վատ եղավ երկրում պետք է ասեն մեղավորը դու ես, դա ընդունված կարգ է ասենք, հա, եւ նման պայմաններում պետք է ավական ուշադիր եւ զգոն լինեն այդ հարթակներում։ Պարոն Բաղդասարյան, ես զրույցի սկզբում ձեզ ներկայացնելիս մեր հետևորդներին, մեր ունկնդիրներին նշեցի, որ դուք ձեր գործունեություն ծավալում եք ոչ միայն քաղաքացիական և քրեական գործերում եք, հա, մշտապես աչքի ընկնում աղմկահարույց գործերով, այլ նաև չորրորդ իշխանության պաշտպան եք, ինչու ոչ, և կուզենայի, հա, այս համատեքստում կուզենայի ձեր տեսակետը լսել, թե արդյոք այսօր չորրորդ իշխանության դերն ու կարևորությունը իրապես արժևորվում է։ Փորձեմ օբյեկտիվ լինել, այո, իրավամբ ես ինձ համարում եմ չորրորդ իշխանության բարեկամը, հարգելի Իլոնա, դուք մի փոքր երևի երիտասարդ եք եղել, նորից հետ եմ գնում 90-ական թվականներ, հաշ չկար, ասեցի մեկ օրվա պաշտպաշար ունենք, լույս չկար, ջուր չկար, պատերազմ էր, այսպես ասած թող ներվի սով էր, համացանց չկար, միայն մարդը իր տանը նստած կամ փողոցում աշխատանքում օգտվում էր չորրորդ իշխանության լրատվությունից, այսպես ասած թերթերից, և գիտեք, բազմիցս ես դա ասել եմ, և դա հանրային փաստ է, 100 դրամ տալիս էին հաց էին առնում, 100 դրամ տալիս էին թերթ էին առնում, գիտեք, իրավունք թերթնա բրենդային եղել, չգովազդեմ, բազմաթիվ թերթեր կան, որ այսօր գործում են, որոնք եղել են այն ժամանակվա այդ չորրորդ իշխանության այդ կրողները շատ դաժան ձևով կարողացել են թերթ տպեն և մատուցեն ժողովրդին, ու գիտեք, միանշանակ արձանագրում եմ հետևյալը, այն երկիրը, որը չի կարևորում չորրորդ իշխանության դերն ու նշանակությունը, մոռացեք, որ այդ երկիրը կարա հզոր երկիր լինի, վատագույն կամ լավագույն դեպքում դա կլինի տոտալիտար ինչ-որ մի հատ երկիր, այն է ժամանակը, որ կգործի, Հայաստանը պարտադրված է Հայաստանի իշխանությունը և կապ չունի ով այդ իշխանության բարձր դրանք կրողը, ունեն պարտավորություն, որպեսզի չորրորդ իշխանությունը ուզում են, թե չեն ուզում, ընդունեն որպես չորրորդ իշխանություն։ Այո, բազմաթիվ խնդիրներ այսօր կան չորրորդ իշխանության հետ կապված, շատ տեղերում առհամարանք պաշտոնյաների կողմից, շատ տեղերում չպատասխանել, բայց առանց չորրորդ իշխանության, հարգելի Իլոնա, մենք մոռանանք նորմալ երկիր ունենալու
մասին մեր պատկերացումները։ Չգիտեմ, կարողացա արդեն պատասխանել թե ոչ։ Ունենք այսօր ազատ մամուլ, պարոն Բադասարյան, այսօր մամուլը, եթե համեմատենք, այ դուք գնացիք հա տարիների խորք ու բերեցիք փաստարկներ, որով որ փաստվեց, որ իսկապես 4-րդ իշխանությունը ունեցել է իր ունի եւ ունեցել է իր ուրույն դերակատարումը Հայաստանի Հանրապետության զարգացման գործում։ Այսօր հետադարձ հայացք նետելով դեպի տարիների խորքը, այսօրվա մամուլն է ավելի ազատ, թե նախորդ տարիների։ Այ փորձեմ վերջից պատասխանեմ, այդպես էի ցանկանում պատասխանել, եթե փորձենք պատասխանենք նախկինում էր մամուլը ազատ, թե այսօր, միանշանակ որպես պրակտիկ իրավապաշտպան կարծանագրեմ այսօր, միանշանակ եմ արձանագրում։ Գիտեք, իրանա նախկիններում հաշվարդար էին տեսնում, ֆիզիկական հաշվարդար, այ իրավում թերթի խմբագրի նկատմամբ հաշվարդար են տեսել մի քանի անգամ, ընդհուպ մահապործ ա եղել։ Գիտեմ, գաղտնիք չի ասեմ, հայտի քաղաքական գործիչ նաև իրավունքի հենց գլխավոր ակնքում կանգնած Հայկ Բաբուխյանի նկատմամբ ա եղել մահապործ, բազմաթիվ, ավելին ասեմ, խմբագրությունները էին ջարդում, խմբագրությունները էին փակում, եւ որպես իրավապաշտպան այն ժամանակ բավականին բարդ ա եղել ինչպես բարձրաձայնելը, այնպես էլ կարողանալ սպասարկելը դա։ Ինքս այո, բարձրաձայնել սպասարկել եմ, բայց մեկ խոսքով ասեմ, եթե մենք համեմատում ենք նախորդ, նախկին եւ այսօր, միանշանակ արձանագրեմ այսօր ազատա։ Տեսեք, մենք հիմա ազատ նստած զրուցում ենք դրա մասին։ Նախկինում կարող է զրուցենք, ինքը եթեր չգնար։ Նախկինում կարող է թերթի մեջ փորձենք փորձել խմբագիրը դներ, բայց գիշերը ինչ որ մեկի ձեռքով այդ հոդվածը կարող էր դուրս գալ։ Միանշանակ այսօր, բայց դա չի նշանակում, որ պետք է հանգիստ նստենք, չէ՞։ Լիքը խնդիր այսօր ունի 4-րդ իշխանությունը իրականացնելը, որը կարծում եմ փայլուն ձևով իրականացնում է, նաև լիքը պարտավորություն ունի այսօրվա իշխանությունը ականջից կախելու եւ ընդունելու իգիտություն, որ առանց 4-րդ իշխանության մոռանան հզոր երկիր ունենալու հանգամանքը։ Պարոն Բադասարյան, դուք իրավունքի է զրույցում մի անգամ առադառնալով մեր գործընկեր Գանե Զարգարյանի գործունեությանը, մասնավորապես հետևյալ միտքն էիք արտաբերել, որ Գանե Զարգարյանի ձեռագիրը որպես լրագրողի ձեռագիր պետք է դրվի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասագրքերում եւ ապագա ժուռնալիստների համար նրա գործունեությունը օրինակ ծառայի, որը լայն դրական արձական կտավ հասարակության կողմից, կուզենամ մի փոքր մեր եթերի շրջանակում եւ մի փոքր փակագծեր բացեք ձեր տեսակետի հետ կապված։ Սիրով պատասխանեմ։ Ուրեմն, գիտեք, նախ արձանագրեմ հետևյալը։ Մենք չենք կարողանում այն անձը, կապ չունի ինքը, լրագրողը, իրավաբանակոշկակարը, չգիտեմ, քաղաքական գործիչը, դեպի քաղաքական գործիչներին չեմ սիրում ասեմ միանգամից, չենք կարողանում մենք անձը, որը մեր կողքն այդ իրան ինչ-որ բան է ներկայացնում, չենք կարողանում ճիշտ գնահատենք։ Պարտադիր մարդը պետք է մահանա, որ դրանից հետո նրան մեծարենք։ Գիտեք, այսօր մեր շրջապատում նայենք, ինչքան կարգին մարդիկ կան, ովքեր իրենց ուրույն լուման են ներդրել, եւ այսօր միայնակ իրենց համար ինչ-որ դա շատ կարևոր է, կարևորում եմ, որպեսզի մենք գնահատենք։ Գալով Գայանեին, գիտեք, որպես պրակտիկ իրավաբան եմ արձանագրում, հենց մեն վերևից գոռամ, չգիտեմ, օրական ռեժիմով առավոտյան ասեմ, հետաքնող լավագույն լրագրողներից է, թե ոչ լավագույն լրագրողը։ Հասկանում եք, հետևելով Գրանեին տարիներ առաջ, որպես հետաքնող լրագրող քնիչից շատ գործ էր անում, բացահայտում էր։ Եվ հիմա ինչու այդ անձնավորությունը պետք է հայտնի չլինի։ Ինչ ենք մենք վախում մեր կողքից լավին հանենք, բարձրացնենք, ասենք ինքը լավն է։ Հասկանում եք, այսօր յուրաքանչյուրը պետք է գիտակցի, որ եթե չլներ, Գայանեն չլնի, Գայանեի նման այլ պրոֆեսիոնալ մասնագետներ չլնեն, հարգելի հասարակ քաղաքացի, դու շատ վատ ես ապրելու։ Այսօր Գայանեն իր բանու գործը թողել է, մասնագիտությունից ելնելով, ինքը բարձրաձայնում է մի բան, որով քո իրավունքն է խախտվում։ Հասկանում ես, դա պետք է հասկանալ, դա պետք է գնահատել։ Ինչի ԱՄՆ-ի Գայանեի պես ժուռնալիստը կներեք, պետք է բավականին հարուստ լինի, ասենք միլիարդատեր լինի, չգիտեմ, միգուցե մի քիչ էմոցիաներից դուրս տվեցի, բայց իդեմս Գայանը ես ցանկանում եմ, որ իր որ ցանկացած ոլորտի ճանաչված լավ պրոֆեսիոնալը
պետք է առանձնանա, այն սովետական, այն կարծրատիպը, որ կար բոլորս միասին ենք եւ բոլորս պետք է անենք, դա վաղուց իրանց սպառելա, դա պետք է մենք վերացնենք եւ մեր շրջապատում նայենք, այս մարդը լավ պատշար է, այս մարդու անունը պետք է հայտնի լինի, ինքը պետք է լավ վաստակի, այս անձնավորությունը լավ լրագրող է, այս անձնավորությունը պետք է, չեմ ուզում ասել մեծարել, պետք է ճանաչել, պետք է հարգել, եւ գիտեք որպես կանոն պրոֆեսիոնալները շատ շուտ շամշատ են թիրախավորվում եւ իրանք բավականին այդ հարթակում բավականին անզոր են լինում, հասկանում ես, երբ դու ասենք որպես լրագրող դու կարող ես դիմացինի խախտված իրավունքը լավ լուսաբանես, բայց քեզ կարան այնպես թիրախավորեն ու հատուկ թիրախավորեն տականքները, վիժվածքները, զորբաները, որոնց դա ձեռք չի տալիս, եւ այդ հարթակում դու դառնում ես միայնակ, եւ այո, դա է նաեւ պատճառը, որ ես ինձ համարում եմ 4-րդ իշխանության բարեկամը, իսկ Գայանեն ինձ համար դա լրագրության հետ կապված անհատականություն է, որտեղ անձամբ եմ տեսել կոնկրետ գործեր, որոնք բանը իրավապահ մարմինները իրենց բոլոր լծակները գործիքակազմով կամ չեն բաժարում կամ գցում են իրենց արխիվներում դարակները, մեկ է հոպ Գայանեի հոտ բաստնագնում կոնկրետ խախտված իրավունքները անձի ցույց տալու եւ առաջ գնալու։ Տերևս այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Բաղդասարյան, իրավական հարցերը ամփոփելով անդրադառնանք ինձ համար շատ ցավոտ թեմային Արցախի շուրջ տեղի ունեցող գործընթացներին։ Մենք գիտենք, որ շուրջ 5 ամիս է, ինչ Արցախը իր 120 000 բնակիչներով, որոնց մեջ կան ծերեր, մանուկներ, ուղակի մարդիկ, ովքեր որ 4 կողմից շրջափակված են եւ ամենակարևորը ապագան անորոշ է։ Վերջերս էլ մենք ականատես եղանք մի դեպքի, երբ ադրբեջանցիները շտապօգնության մեքենան, հա, Արցախի թույլ չտվեցին, որպեսզի Ստեփանակերտի փողոցով երթևեկել։ Եվ ըստ էության ամենակարևորը, ամենացավալին այն է, որ հասարակությունը կարծես անտարբեր է Արցախի շուրջ տեղի ունեցող գործընթացներին, եւ արդյոք պետք է համակերպենք ունեցած իրավիճակի հետ, թե կան նաեւ իրավական մեխանիզմներ, որոնք այսօր ցավոք գործի չեն դրվում։ Բավականին ակտուալ հարց է, չգիտեմ, փորձեմ իմ կախ հանգերով իմ գնահատականը տամ, դա գլոբալ հարց է իհարկե։ Դες գիտեք, հարգելի Իլոնա, տարիներ առաջ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ, գիտեմ, ամենա վատ երազում անգամ ինքս չէի պատկերացնի, որ մենք ունենալու ենք այս պատկերը, ինչ որ այսօր մենք ունենք, չնկարագրեմ, հասկանալի է ինչի մասին է խոսքը, բայց միևնույն ժամանակ ցանկանում եմ արձանագրել, որ ունենք այն, ինչ որ ունենք մենք այսօր, եւ պետք է հնարավորինս մենք կարողանանք շատ արագ մենք միավորվենք, գիտեք, անկախ նրանից ով է օպոզիցիա, ով է պոզիցիա, ով է իշխանության բուրգում, պետք է պարտադրել իշխանությանը այն լավագույն ճիշտ տարբերակը, որը մենք տեսնում ենք, որ դա ազգային, այսինքն կուսակցական շահը պետք է ստորադասվի, փողոցի շահը պետք է ստորադասվի, չգիտեմ, իշխանական շահը պետք է ստորադասվի, գլխավոր պլան պետք է մղվի, ընդամենը պետական շահ, պետության շահ։ Իմ կարծիքը այսօրվա գնահատականը, որպես իրավաբան եմ արձանագրում, անատամ քաղաքականության արդյունքում, դա իմ կարծիքն է, միգուցե սուբյեկտիվ է, ես քաղաքական գործիչ չեմ, անատամ գործառույթների արդյունքում մենք ունենք այս պատկերը։ Այսօր հարևան մելիքության, այսպես ասած, զինվորները առանց մի կրակոցի մեր սարերի վրա էին։ Նայեք ինչ ստացվեց Լաչինի Միջանցքի հետ կապված։ Պետական մեքենան Ադրբեջանի հարևան մելիքության հայտարարեց, որ իրանք ճանապարհ չեն փակել։ Դրանից հետո եղավ միջազգային արձանի որոշումը, որ անապաղ անհրաժեշտ է ճանապարհը փակելը։ Ես Լևոն Բաղդասարյան իրավապաշտպանս հրապարակային ասեցի հետևյալ գործառույթը, որը տեսնում եմ։ Այնքանով որքանով Ադրբեջանը հայտարարում է, որ ինքը ճանապարհ չի փակի, ճանապարհը բաց է, այնքանով որքանով առկա է նաև միջազգային ատյանի անապահ միջոցառում կիրառելու վերաբերյալ որոշումը, այն է շուտապույտ բացել ճանապարհը, առաջարկեցի, որ եւ Հայաստանից եւ Արցախից իհարկե պետական բարձր հովանության ներքո մեր քաղաքացիները տեղաշարժվեն։ Տեղաշարժվեն, ինչու՞ չէ, նաև այսպես ասած դիմապակունել կպցնեն Հաագայի որոշումը, որ անապաղ ենթակայ բացելու։ Լավ, հիմա դրանից հետո լինելու էր ինչ-որ
կրիվ ձեզ կրտուկ, ինչու՞ չէ նաև կրակոց։ Էհա բա գալիս են քո տունը փակում են, դու հիմա ինչ բանը, մենակ նրա համար որ կարողա կրիվ ձեզ կրտուկ լինի, կամ չգիտեմ կրակոց լինի, ես ձայն չանեմ, ահավասիկ արդյունքը, վաղը առանց մի կրակոցի, տեսեք հայտարարությունը, ախր նորից եմ ասում, քաղաքական գործիչ չեմ, բայց մի հատ նայեք հարևան Մելիքության բարձր այդ դրան կոչվածի հայտարարությունը, ասում է մասիսն էլ այմ է, Երևանն էլ այմ է, այն էլ այմ է, եւ ինքը նեշի որ ասում է, հիմա ռացեք նա դիվանագետ է, եւ նա պրոֆեսիոնալ է այդ հարթակում, նա նաեւ տակավապացույցներ է դնում, եւ վերջին հաշվով ինձ համար դա այս իմպերատիվ է մարտանագրում նաեւ բոլորի համար, որ իրավունքը առանց ուժի դառնալու է անմեղսունակ. Այսինքն մի բան է դու ունես իրավունք ինչ-որ գործառույթ իրականացնելու, մի բան երբ քո իրավունքը խախտվել է, մի բան երբ այդ խախտված իրավունքը վերականգնելու համար դու ուժ չունես, սա է, բայց վերջում նորից եմ կրկնում, անկախ նանից, այ հիմա ժողովուրդն էլ գիտեք ոնց է, ժողովուրդ, իշխանություն, օպոզիցիա, օպոզիցիա, սա խառնված այդ սև սպիտակի քաղաքականությունն է, որը կործանում է այս ազգին, հա, սրան դավաճան են ասում, նրան դավաճան են ասում, բայց հենց մի հատ քո մեջ ինքդ մանարի, քո մեջ մի հատ նայ, դու ինչ ես արել վերջաշո, որ ամեն ինչ նորմալ լինի, հա, ինչ անհրաժեշտ, անհրաժեշտ է միավորվել, անհրաժեշտ է պարտադրել իշխանությանը օրենքով սահմանված կարգով չարգել այդ եղանակով անելու կոնկրետ գործողություններ իշխա պետության, պետական քաղաքականության եւ ազգային ծրագրերի, սա իմ կարծիքներ եւ սա ինձ համար իմպերատիվ է։ Պարոն Բաղդասարյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կրկին ամփոփենք մեր զրույցը իրավական թեմայով, տեսեք, մենք վերջին շրջանում պարբերաբար շաբաթը մեկ կամ երկու անգամ պաշտոնական ռելիզներով տարածում է, որ մեկը սպանություն է տեղի ունեցել, ռազմո է տեղի ունեցել, խուլիգանություն է տեղի ունեցել, եւ որ ամենա զազրելին է, դա տեղի ունենում շատ դեպքեր, քրեական միջադեպեր տեղի են ունենում հասարակական վայրերում, եւ ըստ էության հասարակական քաղաքացին պաշտպանված չէ հասարակական վայրում քայլելուց կամ զբոսնելուց իր երեխայի հետ, որովհետև կարող է, այսպես ասած, անմեղ զոհ դառնալ, հա։ Ինչով է պայմանավորված ստեղծված իրավիճակը, երբ ամեն օր կրիմինալի, այսպես ասած, աճ, ինչով է պայմանավորում, դուք ինքներդ պրակտիկ փաստաբան եք եւ առավել, հա, շատ եք շփվում նմանատիպ դեպքերի հետ, ինչով է պայմանավորում։ Ուրեմն նայեք, ասեմ, հարցի պատասխանը շատ կարճ է։ Օրենքի դիկտատուրա պետք է լինի երկրում իրավունքի գերակայության։ Ուրեմն դա ես արդեն հոգնել։ Ոչ թե հոգնել եմ, խոսքի արժեք էլ կա էլի։ Սկսած 2000 իրավապաշտպան ոլորտում 2001 թվականից, սկսած 2001-2003 թվականներից դա ինձ համար եղել է հանրային փաստ, որ եթե ցանկանում ենք իրավական պետություն ունենալ, պետք է վերջ տալ փողոցի արտարադատությանը, պետք է վերջ տալ զորբաներին եւ դրան վերջ տալու համար անհրաժեշտ է օրենքի դիկտատուրա։ Ցավոք, այնպես չէր, որ այդ թվականներին ամեն ինչ նորմալ էր, եւ ավելին ասեմ ձեզ, դա շարունակվում է նաեւ հիմա։ Թեպետ այսօրվա իշխանությունը բարձրորդի իդեմս Նիկոլ Փաշինյանի առաջի օրվանից, երբ եկավ իշխանության, հայտարարեց վերջ զորբաներին, պետք է լինի հավասարություն, օրենքը բոլորի համար պետք է գործի, ցավոք ոնց կար, այդպես է շարունակվում, մինուս պելիսով։ Եվ եթե նախկինում, նայք նախկինները, նախկին իշխանության մասին ախոսքը, իրենք տիրապետում էին այդ ամբողջ բանին, ի տարբերություն այսօրվա իշխանավորների, եւ իրենք խաղի կանոն էին դրել, այո, դու զորբա ես, իմ կողքն ես, քեզի ինչ-որ տեղ, ասենք, նորմալ է լինելու, ընտրությունների, բաների ժամանակ եւ այլն, բայց խաղի կանոն էր դնում, մտկովը չանցնի հանկարծ փողոցի քաղաքի կենտրոնում, կենտրոն վայրերում, հասարակական վայրերում դու փորձես այդ խուլիգանությունները, խուժանությունները անես, այսօր ցավոք սրտի, եւ արվում էին տարբեր տեղեր սպանություններ, կոծկում են բան եւ այլն, բայց այսօր շատ ճիշտ նկատեցիք, դու քո երեխա հետ կարող ես գնալ եւ դիմացի ինչ-որ մեկը շատ լեկտի պահվածքով, հիմա դրանից հետո չես իմանում արդեն ինչ անես, դնես դրան ինքնադատաստանի ենթարկես, կնոջդ երեխու գործունն է կողքտա եւ այլն, եւ նման դեպքում ընդամենը անհրաժեշտ է հետեւել օրենքի դիկտատուրա։ Իմիջիալս վերջի այս ընտրությունների ժամանակ երկրի վարչապետը վերցրեց այդ Երևան նորմը, որը 2001-2002 թվականներից ես ասում էի, օրենքի դիկտատուրա, եւ ցավոք ընդամենը դա լոզունգ եղավ նախընտրական, շատ ցանկալի է, եթե լսում են իշխանավորները, դա առաջինը անհրաժեշտ է ձեր համար, երկրորդը անհրաժեշտ է քաղաքացու համար,
Այսօր քաղաքացին երազում է, որպեսզի վերջ տրվի փողոցի խուժանին։ Այսինքն խոսքս վերաբերում է օրինապաշտ քաղաքացուն։ Դրա համար իշխանությունը պետք է կողմնորոշվի, որպեսզի քաղաքացին ինքը հասկանա։ Դու քաղաքացուն ասում ես օրինապաշտ ապրի, հարկերը նորմալ վճարի, քաղաքացին իմ օրական ռեժիմով ասեմ ահազանգեր ես ստանում եմ, ցավոք սրտի։ Ցավոք սրտի ստանում եմ, որ ական անպատիժ արտոնյալ անձիկ ես որ։ Անձիկ, ովքեր ըստ օթում կախված դուրերի, կախված են իշխանության բուրգում ներքևի միջին մի քիչ ցածր բաներում նստած այդ իշխանավորների թողտվության արդյունքում եւ իրանց, այսպես ասած, հովանավորչական գործառույթների արդյունքում։ Այսինքն երրորդ անգամ եմ կրկնվում, անհրաժեշտ է, որպեսզի լինի օրենքի դիկտատուրա իրավունքի գերակայությամբ։ Եվ պաշտոնյան ոչ թե մեխանիկական աշխատանք պետք է կատարի, պաշտոնյան պետք է իրավունք վերաբերվի ինքնուրույն որոշումներ կայացնել։ Շատ հաճախ ոստիկան կլինի, չգիտեմ, միջին պաշտոնյա կլինի, շատ հաճախ անգամ օրենքը խախտելով, անձի խախտված իրավունքը գերակա համարելով և պաշտպանելով տվյալ անձի խախտված իրավունքը։ Տերևս այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Բաղդասարյան, իրավական, մարդկային և բարոյական օրենքների շուրջ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ես եւս շնորհակալ եմ, իրավունքը գիտություն է բարու և արդարի մասին, և յուրաքանչյուր առավել եւս պաշտոնյա իշխանը պետք է դա իրականջես կախի։ Լավ իմաստով եմ ասում, ես եւս շնորհակալ եմ։